Մեզ մի քանի բառով կպատմեք շան պատմությունը։ Շունիկի տերերը արցախցի են։ Ես իրականում Դուք տերը չեք շունիկի։ չէ, ես հարևան կողքի շենքի բնակիչ եմ։ Մեկ րոպե, թող օպերատիվները պատասխանի վարքյանն է պատրաստ։ Ինքը իր տերերը արցախցի են, ինքը քանի որ մենք գիտենք այսօր մեր հասարակությունը չի ընդունում տանը շուն, նամանավանդ երբ որ արցով ես ապրում, շունը բնակվում է բակում։ Երբ որ մեր քաղաքապետարանը տենդերը ինչ-որ ոմն չգիտեմ որ կազմակերպությունն է շահել, տենդերը շահել, մեքենայի մեջ շունիկին տեսնում ենք, երբ որ մենք ենք շուն տալիս, այն ժամանակ, երբ որ ինձ բացատրում են, որ ունեն իդեալական կլինիկա, շատ իդեալական պայմաններով կենդանիները կերակրվում են, եթե ձագ են, այսինքն 5-6 կամ ավելի փոքր են, պահում ենք այնքան ժամանակ, մինչև հասունանում է իրենց ստերջացման տարիքը, ստերջացնում ենք, բերում ենք հետ տարածք։ Ձագեր ունենք, որոնց հասանք որ չտանե, որտեղ շատ կուճուր են, մի հատ ձագ ունենք, տվեցինք ու տեսանք, որ ինքը մեջն է, այսինքն Արցախից եկած շունիկ է, էլի խնդրում ենք անպայման ստերջացրեք, հետ բերեք, քանի որ դրսում է բնակվում, ապահով լինի։ Ու շունը գնում է չորեքշաբթի օրը այդ տարածք, որը հետագայում ես գոհարի վիդեոներից շանը տեսնում եմ այդ օրը եթերում որտեղ է, ինչ վիճակում։ Ունեմ վիդեո, որ շանը լուսադեմ ես արդեն դիմավորում եմ, շունը ոտը քաշում է, դողում է, վնասված չի, այսինքն շունը չգիտեմ ինչ ստրես է այնտեղ տանում։ Խնդրեմ ժողովուրդ ջան, չորեքշաբթի օրը տարել են, չստերջացված շուն եմ ձեզ ցույց տալիս։ Շունը գնացել է չորեքշաբթի օրը կլինիկա ստերջացման, շաբաթ գիշերը վերադարձել է հաճն տաքսով մեր գումարներով, չստերջացված վիճակում, ահա որ ստրեսային դողացող, այդ կարամ իմ մոտիկադրով ցույց տամ, ոնց է այս ոտը սենց հանելով, այս կենթանին մոտիկանում ինձ։ Ոչ ման ինքը դուրս եկավ, գնաց իր տարածք իրա, ասենք տիրոջը տեսավ, չգիտեմ, ինքը առավոտ արդեն ժամը 2-ին որ իջել եմ կերակրեմ, կերտամ բոլորին ինքը այդ տարածքում է, ինքը արդեն վազում էր։ Այսինքն շանմոտ ստրես էր։ Ինչից էր այդ ստրեսը, ես չեմ կարող, քանի որ ինքը չի խոսում, չի ասում, չեմ կարող ասեմ, բայց որ շունը չի կերել, տենում ենք վիդեոներում, ներկա չենք եղել, տեսնում ենք, նկարել են մարդիկ, փաստերը տենում ենք։ Փաստը որ ինձ բռնող տանող խումբը զգուշացնում է, որ ուրբաթ օրը ստերջացվելու է, շաբաթ օրը պետքա գան տարածքից էլի շուն ես պետքա տամ, որ տանեմ, որ խնամակալնեմ, գրկեմ չտանջեն շանը, շաբաթ օրը իրան հետ կբերեն, իսկ ինքը կիրակյա լուսադեմ գալիս է հաճն չստերջացված վիճակում։ Եթե սա ծրագիր է ստերջացման, ու սա շունն է, որ գնացել է ստերջացման, ես չգիտեմ սա ինչ է կոչվում։ Այդ դեպքում ինչու է շանը հետ նման կերպարվում, Մեկնաբանում եմ սենց, երբ որ համայնքում դու բարձրաձայնում ես, քեզ լուրջ չեն վերաբերվում, բարձրաձայնում ենք, լուրջ չեն վերաբերվում մեզ, մարդը գտել է տարբերակ, որ կարա գումար լվանա, անում է դա։ Այսինքն, եթե ես հասարակ քաղաքացի եմ, լավ, ես չեմ կերակրում, ես շուն չեմ սիրում, բայց ես հարկ եմ վճարում, որտեղից գումար է գանձվում, ու այս պետությունը ուզում է պետություն դառնա, կոռուպցիայի դեմ պայքարում է, այսպես պուճուր բաներից գոնե պետք է սկսի։ Այսինքն հիվանդը գնում է պետպատվերով չի վճարվում, աշկը փակում են։ Միլիոնով փող են դուրս գրում ուղարկում ստերջացման, իրանց հետաքրքիր չի, շունը քնեցվեց, շունը ստերջացվեց, չստերջացվեց, ոչ մեկին հետաքրքիր չի, փողոցում այդ շները ոնց են ձագել։ Չունեն, այսինքն որ ունենան հետևողականություն, այսինքն որ ես լավ եկել եմ, մտնում եմ, փողոքում եմ, բարձրաձայնում եմ, ինչա կատարվում։ Մեկը ինձ բանի տեղ դնի, հա ձեռ չառնի, որ դե շունա էլի, չնայի դրան տենց, այլ ասպասի հարցը բարձրացում, որ դա լուրջ է, մի հատ հետևողական լինենք, այս մարդը երկրորդ անգամ չի անի այս բանը։ Այսինքն ես իմ ձեռով, ես վստահել եմ, քո նկարագրած կլինիկան վստահել եմ, տվել եմ շուն ստերջացման։ Դու ինձ հետ ես տալիս շուն, սենց, նու հետ չես տալի, քո մոտից ուղարկում են քննիչի ներկայությամբ շանը։ Ես չգիտեմ, այսի նորմալ չի, չէ։ 4 օր շանը պահել սոված ու ասել դե չենք հասրել ստերջացնենք, եկան տարան, երբ որ դու ինձ ասում ես ուրբաթ օրը ստերջացումը լինելու է, շաբաթ օրը շանը կբերենք հայատ, մեր մեկին կտանենք։ Շաբաթ օրը, չէ, կիրակի լուսադեմ 7-ին ես շանը դիմավորում եմ առավոտյան, այս վիճակում։
Մյուս շանս դիմավորել է մեծ աչեմբերը, աչքերը լրիվ թարախի մեջ։ Այդ որ ասում են Շիրակի Մարս Գյումրիի տարածքից էս շունը, չէ։ Սա եկել է Ջաջուրի գոմերից։ Դուք կներկանաք ես պատիժ։ Նոր Հաշնի քաղաքացիը Մկրտչյան Մարուսյանը։ Գրվածքի հետ կապված կասեք ինչ է խորհրդանշում։ Խորհրդանշում անա, որ եթե ես կարացել եմ թեկուզ հենց նա որ ես Արցախից եկել եմ մազապուրց եմ եղել, լիքը քաղաքացիների պես Տերս գնահատել է ինձ բերել է հասցրել աստեղ, լավ տեղ չունի պահելու, որ ես զաքեր չունենամ ու իմ օրին չընկնեմ, որոշել են տան, որ դուք ինձ ստերջացնեք, որ ես շարունակեմ ապրել, բարի եղեք արեք։ Այսինքն եթե ես ստացվում է ցանկացած էսի կենթանիա եկե, կարացել է բերի, լիքը մարդ չի կարացել բերի, չէ։ Մենք ունենք Արցախից վիդեոներ, որ տատին մի հատ տոպակ ու շուն է բերի։ Իր ընտանիքի անդամին է, չէ, բերը։ Այսինքն ես ինքը իր անդամին տան տալիս ասում է տար ստերջացրա, որ սենց հետ բերեն ու վախեցած։ Ինձ չի թվում, որ այդ Հիմա առողջական խնդիրներ ունի։ Վաղը գնալու է կլինիկա, ըստ դրա պարզ կլինի, այս պահին չգիտեմ։ Վաղը ժամը 11-ին պետք է գնա կլինիկա, արդեն համ ստերջացման, համ հետազոտման։ Ժամունի պահածել է։